բոլորին, ժողովուրդ ջան, այսօր մենք խաղանք ստանդով 2, այսօր ես իմ ընկերոջ հետ խաղամ, ինքն էլ է յութուբեր, բաժանորդագրվեք իր ալիքին, լինքը ապիսանյայում կլինի, խոսա։ ժողովուրդ ջան, բարև ձեզ, այսօր մենք խաղանք ստանդով 2, ես ու իմ ընկերոջ հետ։ ժողովուրդ ջան, ես խոստացել եմ ձեզ, որ դանաթ եմ անելու ես խաղը։ Ու հաջորդ խաղը ուսով են կխաղանք դանաթով, բայց մենակ ինքը։ ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք իմ ալիքին, լայք դրեք, խնդրում եմ հավաքենք 5 լայք, և ձեզ այն շատ բան չի գնում, 3 պատպիս կա ընդամենը։ ժողովուրդ ջան, հիմա մենք խաղանք, շատ լավ կլինի, որ 5 պատպիս կա լինի, բայց դե կարևոր որ կարողանաք։ ժողովուրդ ջան, ստոպ տան, հենց վիդեոն սկսի, ստոպը կմիացնեմ։ ժողովուրդ ջան, բացի ժողովուրդ ջան, շատ մարդիկ կան, ով ասում են չիտ ես քաշվորես Հայկը ձեզ ասել է, բայց ես նորից եմ ուզում ասեմ, որ ես զենքի սկինները տարբերություն ունի, ինքը հզոր ասում է զենքը։ Սխեպեցին, ժողովուրդ ջան, ես մեկը պետք է համը կառնեմ, փող չունեմ, բայց այն պետք է կառնեմ ու չեմ կառնեմ, պետք է կան հայ կողը սեթին իրար հետևից ես հանք, ունես են մեր ձև անենք, ժողովուրդ ջան, մենք նա ձև ունենք, նյոյինին կանենք, եթե կրենք, նյոյինը կանենք, կարող աչ կրվենք, մի դոպեր ժամանացա։ Բոմբը չտնեմ նկա աղթենք։ Ես ուզենք բոմբը
չկտաշլնա սրանը չկտաշլներ չկարնամ մանգան Շորջան ինչպես Bomb has been planted. Bomb դրեցին ու մնաց մի օքի ընդերոջ մոտը կախելա Ժողովրդը մենք որոշեցինք, որ այսօրինա անելու են ձևը։ Կտեսնեք հիմա ու ժողովրդին ես համակարգն է։ Ու 90%-ը, որ կհացեն։ Ժողովրդն ուզով դուք կարող եք այսպես անել ու կարող եք հացել։ Մենք ամեն դաշտում միակ հացերն տեղն են։ Ինչպես լինում է սա չի ծառ ասում մի անգամ էս խոսքի նվեկանի ոյ չի ծառ ասում դանա թե տես լուտերի հետ ենք շին գնեսել սպասս բոմբանի սայտիքով է կարվ ոչ ինչ ծայնել են կրվում եվ ավելի զորակով անգամ չեմ առնի, այդ կուզես համար ստանցես մանիշը, դե ունա սամանում, ապե ակնդում եմ մանիշը չվեկարես, ու մը հետ է վետաք, լավ, կեն է կարսը, հախում եմ, ասում եմ, բմ եք է տենում եմ մեր ուղիտ։ Սաղս է չի ծյարնա, ախպրում։ Հողջան ես, դուք եմ ոնցոր նուբ լինի, ոնցորը որմ է նուբ, ոնցոր նուբա։ Տենում անդեղ մենք մերում եք, ինքի իր համար ստը կայֆերով այրա։ Եթե ինքը սպան է ծաղին, ես ուղարկե ասում եմ, որ ինքը մեր համեմատ շատ պրելի եթե բոլոնի սպանեց, երեքին է սպանեց, ոչ ինչ։ Terrorists win. Այդ կուսը սպանեց, նենց ոչ ինչ։
լավ է, էլի, բայց մի քիչ շատ պետք է սկիզաներ, որ հաղթենք։ Չկար, հետո գնանք, որ պատրոնները ես քչանը մի անգամ ես մի հայտ նա տարի ստեղ կանում է լի եթե դեղ հանա ուսետում ուստեղ կանում ես սրմ ես չի ծերա ուղակի համարյա 10 անգամ իրան խփեցի։ Մենք դուք արել էի ժողովուրդ ջան, հենց այսինքն։ Ոխպե։ Ոստղը օրը։ Մենք դուք խփեցի, մենք դուքը մտորում։ Ժողովուրդը ժողովի լրիվ նուբա, հա որ չի կվեկանում կապտոփ համասը։ Նուբա ղարկի, որտեվ է դու շատ լավ դինք, հա։ Մանավան դուք ինեվա, հա։ Հետևից խփում էր, բայց ոնց է, Միկիլ ես եմ անը։ Ժողովուրդ ջան, ինքը նուբ կլիներ, ուղղակի որ գնար մոտիկից դանա կողփեր, որտեվ լինում են նենց մարդիկ, ովքեր ինա դուտ ես կախածի դեր են տանում, գնում են մոտիկ դանա կողփում են, ֆռում են, միանգամից սպանում են։ Կամ էլ այնտեղ ստակարտնստակի ավեմը սպանում են, այսպես տոշկա ու խփում են։ Ժողովուրդ ջան, ես ինքը պրոստը նուբ է, պրոստը, մենա, կողկանները չի խփում։ Եթե սրան չխփեց, ժողովուրդ ջան ինքը շատ ուժեղ է։ Պիստոլետը ուղղակի խփեց։ Ժողովուրդ ջան, այսինքն խփում ենք։ Այսինքն պարտվեցի, ժողովուրդ ջան, անջատի բանով։ Հիմա մենք վալոդեյա միջին կնքաղը, այլ չի նկարի, հիմա ալիքով հիմա է նկարել։ Որ ամե երևի դուք չեք հավատում այս ալիքուն, ամե լավատակ։ Ու խնդրում եմ ժողովուրդ ջան, ուղարկե աղաչում եմ, որ հավաքենք այս վիդեոյի տակ 5 լայք ու 5 պատպիսկա, եթե դες համար շատ է, ուրեմն 3 պատպիսկա գոնե։ Առաջին վիդեոյի համար ինձ թվում է 10 պատպիսկան շատ լավ է, բայց դե 5 պատպիսկա ենք, քանի պատպիսկա կգրեմ, շատ չէ, ցտեսություն, կհանդիպենք Հայկայի վիդեոյում։